Սիրելի հայրենակիցներ, ինչ բոլորի օջախներում սկսվել է նախատոնական եռուզեռը, տասնյակ մեր հայրենակիցներ ապօրինաբար զրկված են ազատության մեջ գալիք տոները դիմավորելու հնարավորություն։ Հայաստանի եւ Ադրբեջանի բանտերում են իրենց հայրենիքին, համոզմունքներին, պայքարին, իրենց արժեքներին հավատարիմ մնալու համար հետապնդվող հայերը։ Ազատություն Բագրատ Սրբազան։ Ազատություն Միքայել Սրբազանին։ Ազատություն Արշակ Սրբազանին։ Ազատություն Մկրտիչ Սրբազանին։ Ազատություն Սամվել Կարապետյանին։ Ազատություն Բակո Սահակյանին։ Ազատություն Արկադի Ղուկասյանին։ Ազատություն Լևոն Մնացականյանին։ Ազատություն Ռուբեն Վարդանյանին։ Ազատություն Դավիթ Մանուկյանին։ Ազատություն Դավիթ Իշխանյանին։ Ազատություն Դավիթ Բաբայանին։ Ազատություն Արայք Հարությունյանին։ Ազատություն Դավիթ Համբարձումյանին։ Ազատություն Նարեկ Սամսոնյանին։ Ազատություն Վազգեն Սաղաթելյանին։ Ազատություն Վարդան Ղուկասյանին։ Ազատություն Վիգեն Էուլ Ջերջյանին։ Ազատություն Վահագն Չախալյանին։ Ազատություն Վագիվ Խաչատրյանին։ Ազատություն Գարիկ Գալեյանին։ Ազատություն Արա Ռոստոմյանին։ Ազատություն Արտուր Սարգսյանին։ Ազատություն Միհրան Մաղսուդյանին։ Ազատություն Գևորգ եւ Համբարձում Ներսիսյաններին։ Ազատություն Միքայել Արզումանյանին։ Ազատություն Գարեգին Տեր Արսենյանին։ Ազատություն Անդրանիկ Շամիսյանին։ Ազատություն հայ ռազմագերիներին։ Ազատություն բոլոր քաղբանդարկյալներին։ Գալիք տոները նաև հույսի եւ հավատի օրեր են։ Սակայն հույս դարած գործողության ընդամենը երազանք է։ Հավատն առաջանքի, ինքնախապեյություն։ Հայաստանը ազատ չէ, միջև ազատված չէ վերջին քաղբանդարկյալը։ Հայաստանը ազատ չէ, մինչև Բաքվի բանտերից հետ չի վերադառնա վերջին հայը։ Հայաստանն ազատ չէ, քանի դեռ Հայաստանի կառավարիչները չեն իրականացնում հայ ժողովրդի իղձերը։ Ազատություն մեր երկրին, ազատություն մեր ժողովրդին։ Շնորհավոր ամանոր եւ սուրբ ծնունդ։